Շնորհակալ եմ։ Պարոնայք կխնդրեի արձագանքել երեք մասնավորապես Հակարիի կամրջի տարածքում ադրբեջանական զորքի կողմից այդ դրոշի տեղադրման տարածված կադրերին ակնհայտ է դառնում կամ լավ գուցե այսպես ընդհանրվում է, որ հենց ռուս խաղապահների հսկման են ադրբեջանցիները այդ դրոշը տեղադրում։ Ես ձեր գնահատականներն եմ ուզում խնդրել ռուս խաղապահների գործողություններին ու կխնդրեի նաև երասխում նորից իրավիճակը բելը վերջին օրերի լարումների մասին խոսեք, հա։ Ինչն է Ադրբեջանի նպատակը, շնորհակալ։ Տեսեք, երեկ ես հատուկ Սուրեն Պապիկյանին օրվա վերջում այդ հարցը տվեցի, որเปզի կարողանա ներկայացնել, ներկայացնեն։ Պարոն Պապիկյանը ասաց, որ Ադրբեջանը իր ագրեսիան փորձում է նորից շարունակել եւ հատկապես կապեց երեկվա օրվա հետ երեք հայաստանի խորհրդանიშների օրն էր բայց հետակրկից զուգադիպությամբ նաև երեք parlamentoում Նիկոլ Փաշինյանն էլ էր վարկաբեկում մեր խորհրդանიშներին եթե հիշում եք շատ հետակրկից զուգադիպություններ ադրբեջանական հարցակում Նիկոլ Փաշինյանի վարկաբեկում կողմից վարկաբեկում բայց ասեսե իհարկե միանշանակ դատապարտելի եւ անընդունելի է անընդունելի է ով ինչ ուզում է ասի նման վարկագիծը մերժելի է Արավելևս երբ Հայաստանի տարածքում փորձ է արվում եւ նաեւ այն երկու անգամ հայկական կողմի եւ Փարկուպատիվ մեր համանապա ուժերին որոնք որ փորձում են կանխարգելել բայց այս բոլոր հարցերի պատասխանը մենք պետք է փնտրենք այն հիմնական այսպես օրաարկի մեջ Որը առաջը մղում Հայաստանի գործող իշխանությունը իր քաղաքական դիվանագիտական միջազգային հարթության մեջ։ Նորից չկրկնեմ այլանդակ թեզերը, որոնք մակուր ադրբեջանա-թուրքական են։ Չսկսած Արցախի կարգավիճակից, ավարտված կեղծ քաղաքացիական հայտարարություններով։ Քեզ սپانում են, դու ասում ես խաղաղություն։ Քեզ գնդակարում են, դու ասում ես խաղաղություն։ Մտում են քո տարածք, ասում ես խաղաղություն։ Միջև երբ Եվ ամենևին մեր կոչը պատերազմ հայտարարելը չի ադրբեջանին, այլ առնվազն միջազգային մակարդակում դիվանագիտական մակարդակում հասնել են բանին, որเปզի զսպվի ադրբեջանի այս անակ ցանկությունը, որը անընդհատ բավարարվում է հայաստանի горծօ քաղաքական իշխանության հանձնվողական, խոնարական, պարտվողական վարկակցով։ Խնդրեմ, բարոշացիք։ Ահա 5 տարի առաջ, 10 տարի առաջ, երբևիցե ինչ որ մեկը խոսում էր ինչ որ 29800 քառակսի կիլոմետրի մասին, ինչ որ անկլավների մասին, այս քանես ամենες խնդրումների այդ եկան, այս իշխանության վարած սխալ, պարտվողական ապազգային քաղաքականության արդյունքում։ Հիմա իրանք ասում են, կա՞ խնդրում, որ իրանք են ստեղծել, որովհետև ոչ միևին իրենց դինելա այս խնդրը չի եղել։ Իմաստն ում որբսի մեն կարողանանք Հայաստանը փրկենք, պահենք, եկեք Արցախը զիջենք, հետո էլ ասում եմ լավ եկենք տանկ ինչ որ ուզում են, որովհետև եթե չտանկ իրանք զորով մեզանից կվերցնեն, այս քաղաքականությունը լկտի açնում է ադրբեջանցիներին։ Ինչքան հաստանի իշխանությունները հայտարարում են, որ իրանք պատրաստ են զիջեն, այնքան ադրբեջանն ավելի լկտի է դառնում դա երկուսի քաղաքականություն սա հանջումը անցած եւ աստմատի օ չեն կրվելու այն սարի համար որի գլխին տարվա կեսը ձյունա կամ սեպտեմբերի 30%-ի համար օ չեն կրվելու այն նրանք էլ կրվելու են եւ առաջ են գալի եթե չկրվես այդ սարի համար իդե պարագացի վրա էլ տարվա 6-րդ սեզոնա լա որ ասմեր արատը արատը թողենք մորանան արագացը իրենք այդ արագացի վրա էլ տարվա 6-րդ սեզոնա Փոխենք այն կուրսը, որ այս իշխան, փոխենք այս քաղաքական կուրսը, ապարտվողական կուրսը, դա փոխելու համար պետք է փոխել կուրսը իրականացնողների, դա անելու համար պետք է փոխել այս իշխանությունն են։ Իշխանությունների փոխելը միջոց է, միակ հնարավոր միջոցն է կանխելու Հայաստանի կատարյալ ցախողումը։ Դա է ամօթ չարց։